ես ստացա ընդհանուր բուկ բանը 1 օր հետո ստացա պատասխան առողջապահության նախարարից աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տիգրան Մարտիրոսյանից, որտեղ շեշտվում է, գրվում է. Հարգելի պարոն Սարգսյան, ՀՀ առողջապահության նախարարին ուղված ձեր դիմումի կապակցությամբ հայտնում եմ, որ սրտային վիրաբուժությունը գտված է ՀՀ առողջապահության նախարարի 31/12-ով թիվ 142 Ա հրամանով հաստատված նորագույն և թանկարժեք տեխնոլոգիաներով մատուցվող բժշկական ծառայությունների չափորոշի չափսահմանված ցանկում և բնակչության բոլոր խմբերի համար կատարվում է վճարովի հիմունքներով բացառություն ՀՀ կառավարության 04/03/2004 թվականի պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնություն և սպասարկման մասին համար 318-N որոշման ավելված 6-ի համաձայն անապահովության գնահատման համակարգում հաշվառված 3600 և ավելի բարձր անապահովության միավորներ ունեցող ընտանիքների անդամների համար։ Եվ ցավալին նաև, որ այստեղ իրանք շեշտում են նորագույն և թանկարժեք տեխնոլոգիաներով մատուցող բժշկական ծառայություն, ու իրանք հաշվի չեն առնում, որ տվյալ բարերը իրենք գնում են անապահով սոցիալապես, երկրորդ խմբի հաշմանդամ, ազատամարտիկի, թոշակառուի, որը որ կատարվել է երրորդ սրտի վիրահատությունը, եթե դուք խելացիորեն գիտեք դրա թանկարժեքությունը, ինչպես եք դուք ձեզ թույլ տալիս նման բան գրելու, ես որտեղ պետք է վճարեմ։ Այդ ինձ հարցի, և ես դիմում եմ և վարչապետին, և առողջապահության նախարարին, և բոլոր հանրապետության ղեկավար կառավարությունը ստաց մարդկանց, ուրա մեր պես պատվերը, մեր թափած արյան դիմաց, ուրա մեր պատվերը, որ այսօր մեր նման ազատամարտիկները իրանք չունեն օգտվելու ոչ բանից, քանի որ նրանք ընդգրկված չեն այս անապահով խավի մեջ։ Թե մոռացվեց արդեն, ընտրությունների ժամանակ մեծ խոստումներ էին տալիս, ընտրություններից առաջ, որը որ դեռ երկար ժամանակ չի անցել, պետ պատվերներ, բուժ օգնություններ, ուր մնացել բոլորը, միայն ձեն հավաքելու համար, օդի մեջ, միայն օդի մեջ ձեն հավաքելու համար, բայց նորից ընտրություններ ա գալի, ամեն ինչ գալիս գնում ա, բայց մենք կայուն ենք, մեր թափածարյան գնով այսօր նստել են աթորների պաշտոնների ու մեզ անտեսում են, այդ չեն մտածում աստված չանի, որ այդ կռիվը հանգած նորից կրկնվի։ Ես վերջերս հեռուստացույցով կարծեմ առ հեռուստալիքով էլի մի կրված ազատամարտիկ, չեմ հիշում որ ջոկատի, կարծեմ հրամանատարն էր, այդ խեշտ տղան ես որ նայեմ է իրա ոգևորությունը, թե նա ինչպես ա խոսում նույն ես առ համարանքի մասին, ու դա բոլոր տեղերում ա տարածված, ուղացքի մարդիկ կա, որ հարմարվել են այդ կյանքի հետ, այդ ապրելակերպի հետ հարմարվել են, շատերը լռում են, շատերը տունը նստած սպասում են, թե երբ պետք ա իրանց վերջը գա։ Ինչի՞, ես նույն հրամանը, որ տվել ա, կամ ես իմ դիմում պատասխանը, որ գրել ա, ինչ շատ հետաքրքիր ա, եթե